Հայաստանում դեկտեմբերի 1-ից չպատվաստված անձինք գործատուին պետք է ներկայացնեն PCR թեստի պատասխանը 7 օր մեկ պարբերականությամբ։ Այս մասին հայտարարել է Հայաստանի առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը։ Նրա խոսքերով այս պահին քննարկվում է միայն պատվաստված լինելու դեպքում թատրոններ և ռեստորաններ մուտք գործելու հարցը։ Արմլուր լրատվականը շրջեց ռեստորաններով և հանրային սննդի կետերով և հետաքրքրվեց, թե ինչպես կանրադառնա իրենց գործունեության վրա այս որոշումը։ Ու ես այդ իրավասությունը չունեմ, պետք է տանորենը ստե լինի, տանորենը ստե չի, ինքը իրավունքը։ Չէ, ինքը ստե չի հիմա, հիմա ծաղկազորը։ Բնականաբար անդրադառնալու է ու շրջանառությունը մի քանի անգամ իջնելու։ Սաղն են գիտակցում դա։ Այսօր Հայաստանի Հանրապետության քանի տոկոսն է պատվաստված։ Իսկ այդ քչից քանի տոկոսն է, որ ռեստորանները հաճախում։ Արտասահմանցիներն էլ չեմ կարող ասեմ, որ նա անեն չի, որ արտասահմանցիների համար բան է, պարտադիր պայման է, որ չունենան, Հայաստան չեն գալու, որ արխային գնան ռեստորաններ, էլի, իրանք էլ են, սա թեստերով գալիս են Հայաստան։ Ասած տեղակ չեմ այդ որոշումից։ Քննարկվում է հիմա, այս պահին դեռ քննարկվում է։ Բայց չպատվաստված, թե նաև չտեստավորված, տեստ չհանձնածներ։ Նախարարը խոսել է միայն չպատվաստված անձանց մասին։ Ճիշտ ասած, կարծում եմ ճիշտ չի դա, որտեղ մարդը կարողա չի պատվաստվում, բայց տեստ է հանձնում բացական տեստով, չպետք որ էլ իմ կարծիքով խնդիր ունենա։ Այնուամենայնիվ, եթե որոշումը ընդունվի և ուժի մեջ մտնի, ձեր գործունեության վրա խիստ կանրադառնա։ Կարծում եմ որոշչապով կանրադառնա, չեմ կարող հաստատ ասեմ խիստ թե չէ, բայց որոշչապով կանրադառնա երևի։ Իսկ դուք պատվաստվել եք։ Ես չէ, ես տեստ եմ անձնել։ Գլուխները քարոն են խփել։ Արկելելու է։ Ինչ ասես, գլխներից խաղացին այմը։ Մնացել եմ մենակ էտի ու պարձ։ Թող պատվաստվեն չեն ուզում։ Դուք պատվաստվել եք։ Այո։ Մենք հաս չենք ուտի պրոսե։ Որ արգելվում է, լավ չէ, ես համաձայն չեմ դրա հետ։ Ինչու չեք պատրաստվում պատվաստվել։ Չեմ պատրաստվում պատվաստվելու և գտնում եմ, որ դա հաստորեն բաժանում է ոչ պատվաստվածների և պատվաստվածների միջև, դա, և դա չեմ համարում որպես լավ։ Դեկտեմբերի 1-ից չպատվաստված անձանց մուտքը հանրային սննդի կետեր արգելեց։ Սիրելիս, ես պատվաստվում եմ, առաջինը ստացել եմ արդեն, ամսի 30-ին էլ հաջորդ։ Բացարձակ չի էլ հետաքրքրում անկեղծ այդ թեման։ Չեք պատվաստվելու։ Տեսնենք ոնց կստացվի։ Չեմ պատվաստվի։ Մտնում ենք իրը։ Արգելվելու է նաև թատրոն մուտքը, խոսվում է սրճարանների մասին։ Դրանք տեղյակ չեմ, չգիտեմ։ Չէ, երևի կողտով ենք։ Չեն թողնելու սրճարաններում, ռեստորաններում, եթե պատվաստված չեք։ Դե չգիտեմ, հլը տեսնենք ոնց կլինի։ Այսինքն հնարավոր է ստիպված պատվաստվեք։ Եթե ստիպված, հա։ Կողմ եմ որոշմանը, խրախուսում եմ, որտև տեսնում ենք համաճարակային իրավիճակը Հայաստանում ինչպիսին է ու պետք է էլի խստացումներ լինեն, կողմ եմ։ Ես ինքս պատվաստված եմ, երկու դեղաչափը ստացել եմ։ Բայց քաղաքացիներ կան, պնդում են, որ իրենք սկզբունքորեն դեմ են պատվաստմանը և կարող են միայն թեստ հանձնել։ Հենց այդտեղ է խնդիրը, որ ապատեղեկատվությունը շատ է ու պետք է մարդիկ իրազեկվեն ու պատվաստվեն, որտեղ միակ տարբերակը այս չարաբաստիկ համավարակից պաշտպանվելու այդ պատվաստումն է համատարած։ Յա, այդպես բան էլ ալնում, բայց ինչի համար։ Պետք է բոլորը պատվաստվեն։ Մարդ կա չի ուզում պատվաստի, բան չի, առողջականը չի ներում պատվաստի, ոնց է լինելու։ Հարց եմ տալիս։ Չեք պատվաստվել դուք։ Ես չեմ էլ պատվաստվի։ Չեմ էլ ուզում պատվաստում։ Հանրային սննդի կետերից էլ չեք օգտվի։ Չեմ էլ օգտվի։ Ես իմ տունը կարամ գնամ առնեմ, բերեմ սարքեմ ուտեմ, չեմ ուզում օգտվեմ։
թատրոններից։ Թատրոն, հերոստացույցը ամբողջ օրը թատրոնն է, այլ ինչ է։ Հիմա փողոց էլ ես դուրս գալիս, թատրոնն է, հերոստացույցով թատրոնն է, թատրոն գնամ ինչ անեմ։ Հիմա տեսա, նայեք, թատրոնն է։ Պատվաստված անձանց մուտքը արգելվել է հանրային սննդի օբյեկտ։ Արգելվի պատվաստվածը։